Ողջույն բոլորին։ Համացանցում իմ 5 տարվա գործունեության ընթացքում ես բավականին շատ վիրավորանք եմ լսել իմ հասցեին կանանց կողմից։ Այստեղ նաև ավելացավ երեխաների վիրավորանքը։ Այս հարցը իրականում շատ խորքային է։ Այն մարդը, որը քեզ չի ճանաչում, նա ապել քեզ չի կարող։ Հայկական իրականությունը բավականին դաժան է։ Ընտանիքների գրեթե մեծ մասը դժբախտ են ապրում։ Ամուսինները շտապում են իրենց սիրուհիների մոտ կամ սիրուհիների մոտից ուշացած տուն են գալիս։ Կանայք իրենց փարատելով նվիրում են իրենց ողջ կյանքը իրենց երեխաներին և մոռանում իրենց իսկ անձնական եսի մասին։ Ու փոխանակ զարգանալու, նոր լեզուներ սովորելու, կյանքը նորովի սկսելու, նրանք ընտրում են այլ տարբերակ։ Սկսում են դառնալ բամբասկոտ, սկսում են իրենց ժամանակը անցկացնել սերիալների առաջ, դառնում են անտանելի փնփնթան, տխուր։ Այս ամեն ինչը տեսնում են երեխաները։ Այս ամենի մեջ ապրում են այդ կանայք։ Ու անկախ իրենցից, դրտված նախանցից, չապրած կյանքից, նրանք սկսում են վիրավորել այն մարդուն, ով երջանիկ է, ունի լավ ընտանիք, ընտանիքում հարգված է ամուսնակողմից, սիրված է, իր երեխաներին չի սահմանափակում ոչինչում, ապրում է երջանիկ, նկարում է ուրախ վիդեոներ, նրանք սկսում են պարզապես վիրավորել այդ մարդուն։ Այդ երեխաներն էլ հասկանում են, որ կցանկանային ունենալ այդպիսի մայր, որ կցանկանային իրենց մորը տխուր տեսնելու փոխարեն տեսնել ուրախ, պարելիս, ժպտալիս։ Բայց ստացվում է ճիշտ հակառակը։ Մայրերը միշտ տխուր են, լացակումած և ջղային, որովհետև լինել չգնահատված ու չսիրված կին դա ահավոր է։ Բայց դուք հասկացեք մի շատ պարզ բան. Ձեր վիրավորանքները ինձ չեն նեղացնում, այլ հակառակը։ Թևեր են տալիս, որ ես շարունակեմ նկարել ավելի ու ավելի։ Խորհուրդ ձեզ, փոխեք ձեր կյանքը, զբաղվեք ձեր անձնական կյանքով, հավատացնում եմ, ձեզ մոտ ամեն ինչ կստացվի։